Յոհաննես Գուտմանը Հայաստանի բնությունն արդեն ուսումնասիրել ու համոզվել է Հայաստանի լեռներում աճող խոտաբույսերի զգալի մասը օրգանական թեյի հումք է։ Սոնենտոր ընկերության հիմնադիրն իր բիզնեսն սկսել է 30 տարի առաջ, զրոյից, ինչպես ինքն է ասում, միայն հավատով։ When you look at me, ես սկսել եմ ոչնչից, ոչ ոք չէր ուզում ինձ աշխատանքի ընդունել։ Ես սկսեցի ժպտացող արևից եւ մաքուր ջրից։ Գիտեմ, Հայաստանը եւս ունի ժպտացող արև եւ մաքուր ջուր։ Գուտմանն այժմ միլիոնատեր է, իր ընկերությունը գործակցում է Ավստրիայի 150 ֆերմերների հետ եւ օրգանական թեյերով համարվում է եվրոպական շուկայի առաջատարը։ Գրեթե միշտ կրում է ժպտացող արևով շապիկն ու պապի 90 տարվա տաբատը։ Օրգանական սննդի շուկա մուտք գործող հայ սկսնակ ձեռներեսներին էլ հորդորում է Հայաստանի հողն ու ջուրը լավագույնն են, թունաքիմիկատներով մի փչացրեք։ Հայերը լավ արմատներ ունեն, հող, ջուր, ծիրան, ամենամեծ առավելությունը հայերն ամենուրեք են, այդ ամենը աշխատացնել է պետք, այս տարի Հայաստանում կմեկնարկի մեր խոտաբույսի ծրագիրը։ Ընկերության արտադրանքի գրեթե 80%-ը վաճառվում է Ավստրիայի սահմաններից դուրս։ Սոնենտորի Հայաստան գալով ակնկալվում է, որ հայկական խոտաբույսերը հայտնի կդառնան նաև Գերմանիայում, Չեխիայում, Շվեյցարիայում, Ճապոնիայում, Մալազիայում, ինչպես նաև Նոր Զելանդիայում։ Վահե Կոստանդյան, Դավիթ Մաչկալյան, Նյուրնբերգ, Երևան, Լուրեր։